Ընտանիքով փախել ենք մենք, բայց ես ոչ իմ հորն եմ տեսել ոչ մեկին։ Մոտ 7 տարի Ժանայի ճակատագիրը ոչ մեկին էլ հայտնի չեղել։ Երեխա հայրը նստել է իր մերը բանակից տանից վռնդի։ Ժանան ուներ այդ ժամանակ երեխա արդեն, ճիշտ է։ Առաջնեկը երկու երեխա։ Երկու երեխա։ Երկրորդը երբ ծնվեց։ Ինքսքը չէ իմանում, երեխա ունի թե չունի։ Ինչ որ եղել է փախնելու ժամանակներն է եղել։ Անտարներով են եկել։ Ինչքանով է բարոյական հիմա ձեր պահվածքը, երբ որ դուք չեք ուզում այս մարդուն իր կյանքը կարգավորի։ Եկի մաշուն ապրու։ Ես իր երեխի ես եմ բաու։ Սահմանից այս կողմ դիտեք Վաղը Երեկոյան, կիսաբաց լուսամուտներից ներս։